Ուրեմն ամենակարևոր հարցը, որ պետք է անդրադառնանք, ընդհանրապես արկա է հանցագործություն այստեղ, թե սա շինծու մեղադրանք է։ Իհարկե ակնհայտ ապօրինի եւ ակնհայտ անհիմն մեղադրանք է, ընդհանրապես հանցագործության հետ կապ չունի։ Ընդ որում սա մեր դիրքորոշումը մենակ չի, սա դատախազության դիրքորոշումն է եղել, քննչական մարմնի դիրքորոշումն է եղել, միջև այն պահը, երբ վարչապետը սկսել է թիրախավորել Միքայել Սրբազանին։ Ինչ եմ ասում միջև այդ պահը, որովհետև այդ ժամանակագրությունը շատ հստակ է։ Իրենք ինչ են ասում, դատախազությունը ասում է իբր թե 2025 թվականի հունիսի 21-ի այս հայտարարություններ եւս հանդիսացել է սրա համար հիմք, բայց ուրեմն հունիսի 4-ին իրենք այս process-ը արդեն սկսել են, դատախազությունը իր նախաձեռնությամբ այդ հրապարակումը ուղարկել է ոստիկանությունը իբր թե հաղորդում է պատրաստել, ուղարկել քննչականը բարույթը նախաձեռնել է։ Երբ որ հետ են գնում թե հունիսի 4-ին ինչ հետաքրքրություն ունի իր մեջ, տեսնում ենք, որ հունիսի 3-4 վարչապետը իր էջում ուղիղ թիրախավորում էր Միքայել Սրբազանին։ Այսինքն, եթե ընդհանրապես հոգևորականության հետ էր կապված ամեն ինչը, այդ օրերին ուղիղ Միքայել Սրբազանի հետ էր կապված։ Եվ ինչպես գիտեք, մեր իրավապահները սենց արդեն իսկ վատ սովորությունն են, տեսնում են ինչա ցանկանում վարչապետը, իրենք միանգամից այդ բոլոր ցանկությունները փորձում են իրականություն դարձնել, եւ հենց այդ ամսի 4-ի հետ կապված այդ հրապարակումներից հետո միանգամից իրենք կարծեք թե տեսնում են մի տարի առաջ 24 թվականի հարցազրույցը Միքայել Սրբազանի եւ դա վերցնում են, փորձում են շրջանառել։ Սա իր հերթին, իսկ այն ինչ որ ասում են, որ ամսի 21-ի հաղորդում, հայտարարություն, հրապարակում, պետք է նշեմ, որ պաշտոնական իրենց պատասխանը մեզ, երբ որ մենք հարցրել ենք, թե նույն մեղադրանքի մեջ երկու տարբեր հրապարակում եք նշել, կասեք, թե երկուսին չեն, առանձին հանցագործություններ են, թե ինչ են, պաշտոնական պարզաբանումը եղել է հետևյալը, որ երկրորդ հրապարակումը դա առաջինի վերահաստատումն է, այսինքն դա ինքնին առանձին հանցագործություն չի, հետևաբար նույն տրամաբանությամբ այս երկու հրապարակումները կարող են լինել 23 թվականի պատերազմական ժամանակի հրապարակումների վերահաստատումը։ Կապը հատուկ բերեցի այդտեղ, որովհետև բոլորը գիտեք, որ հրապարակվել է համացանցում Դանիել Յովհաննիսյանի հարցում ու պատասխանը։ Տեսեք, այստեղ ամենակարևոր բանը որ կա, սա հենց բերում է նրան, որ սա քաղաքական հետապնդում է եւ դատախազությունը իր դիրքորոշումը 360 աստիճանով փոխել է բացառապես վարչապետի հայտարարությունների եւ գուցե հանձնարարության արդյունքով։ Եթե այստեղ գրած է, որ 2023 թվականի սեպտեմբերի 26-ի հարցազրույցում բառերը շատ կարևոր են, հա, որ ռազմական հեղաշրջում պետք է արվի, թե չէ Հայաստանը կվերածվի Էրմենիստանի։ Ուրեմն իրենք այս հաղորդումը երբ որ ուսումնասիրել են, հենց նույն դատախազությունը գրել է, որ իրենք ուսումնասիրել են, վերահաստատում են, որ ձեր հաղորդման մեջ նկարագրված հանգամանքները չի հաստատվում այնպիսի դեպք, գործողություն, անգործություն, որը որ ենթադրել հանցագործություն է։ Հիմա դատարանում մեղադրանքի կողմը քննիչը դատախազը ասում են, որ այս ամբողջ հարցազրույցի մեջ հիմնական խնդիրը դա հենց այն, որ ասում է ռազմական հեղաշրջում պետք է արվի, որ գեներալից այդ ուժային կառույցները պետք է անեն։ Հիմա հարց ենք տալիս, ասում ենք ընկերներ, 23 թվականին ռազմական հեղաշրջում, գեներալից այդ նույն բառերի վերաբերյալ հայտարարությունները դուք չեք դիտել հանցագործություն։ Ինչպես եղավ, որ հիմա հանցագործություն է։ Իրենք առաջին փուլում սկսեցին ասել, որ իրենք տեղյակ չեն սրա մասին։ Սա ամենաառաջի աբսուրդն էր, որ դատախազությունը իբր թե տեղյակ չէ, այնինչ նույն պաշտոնատար անձն է այս ամեն ինչի մեջ շրջանառվել գրագրություններով համապատասխան վարչության պետը, երբ որ 2023 թվականին հաստատվել է, որ հանցագործություն չկա եւ 2024 թվականին դիտարկել են, որ հանցագործություն կա։ Ինչ է այստեղ ամենակարևորը։ Կասենք, հիմա մի հատ անդրադառնա մնացածին։ Ուրեմն քրեական դատավարության օրենսգիրք եւ սահմանադրությունը արգելում է կրկին անգամ դատվելը։ Իսկ կրկին անգամ դատվելը դա այն չի, որ դատավճիռ պետք է լինի, դա խոսքը գնում է նրա մասին, թե պետությունը նույն հանցագործության հետ կապված, նույն արարքի հետ կապված, նույն դրվագով գտնում է, որ անձի արարքում հանցագործություն չկա եւ քրեական հետապնդում չի հարուցում նրա նկատմամբ։ Ուրեմն քանի այդ որոշումը ուժի մեջ է, չի կարող պետությունը նույն հանգամանքներով անձի նկատմամբ նորից վարույթ հարուցի։ Հիմա իրենք դա արել են, այս խախտումը արել են, եւ սա դրա համար եմ ասում, ակնհայտ ապօրինի քրեական հետապնդում է։ Սա ուղիղ բացառում է եւ նույնիսկ կալանքն է բացառում։ Կալանքի հետ կապված դատարանը պարտադիր պետք է ուշադրություն դարձնել այս հանգամանքին։ Արդյոք քրեական հետապնդումը բացառող հանգամանք կա, թե չկա, իսկ սա ուղիղ բացառող է։ Եվ եթե կա, պետք է մերժել միջնորդություն։ Մի քիչ առաջ ընկնելով ասեմ, որ մեր բառը դժվարանում եմ իր մասով ասել դատավոր, բայց
Դատավոր Մասիս Մելքոնյանը բացարձակապես չէր տիրապետում այս իրավական նորմերին, ինչի հետ կապված նրան բացարձակ ենք հայտնել անձեռնահասության հիմնավորմամբ, որովհետև երբ որ նրան ասում էինք, որ դու պարտավոր, ավելին ասեմ, միջնորդեցինք, ասացինք քննչական մարմնից եւ դատախազությունից պահանջի այդ համապատասխան արձանագրություն կլինի, փաստաթուղթ կլինի, որը որ հաստատվել է, որ քրեական հետապնդում չի հարուցվում, եւ հիմնավորում էինք, որ այստեղ կրկին անգամ դատվելու խնդիր կա եւ կալանքի իրավաչափության։ Դատավորի պարզաբանումը ցնցող էր, որը որ ուղղակի ասենց երևի պետք է իրենք իմանան ում հետ գործ ունեն, մի հատ նորից վեստավորում անցկացնեն, ասաց, որ այս փուլում ինքը ընդհանրապես չի կարող անդրադառնալ կրկին անգամ դատվելու սկզբունքին, որովհետև ինքը դատավճիռ չի կայացնում։ Իր պատկերացման սա միայն դատավճիռով է, իհարկե պարզաբանեցինք երկար, փորձեցինք բացատրել, թե սա ինչ է, եւ երկրորդը, որ սա ընդհանրապես կապ չունի կալանքի հետ, այնինչ կալանքի քննարկման ժամանակ այս հարցը ամենաառանցքային նշանակություն ունի։ Հետևաբար, ինչպես նշեցի, ասացինք, որ դու անձեռնահաս ես եւ չես տիրապետում իրավական գիտելիքների կալանքի միջնորդությունը քննելու հետ կապված, բայց պարզ էր, որ ինքը մերժելու էր միջնորդությունը, որովհետեւ խնդիր ուներ րոպե առաջ այս հարցը հասցնել այն կետին, որտեղ որ ինքը գտնում է։ Հիմա տեսեք, հաջորդ հարցը։ Իրանք երբ որ խոսում են երկրորդ դրվագի մասին, եթե ինքնին առանձնացնենք 25 թվականի հունիսի 21-ի հարցազրույց, այդտեղ շատ պարզ ասում է, որ ես իշխանություն զավթելու կոչ չեմ արել։ Ես ասել եմ, որ պետք է այդ անձին մեկուսացվի, այսինքն ուժային կառույցները պետք է մեր երկիրը կոպիտ ասած փրկեն, ընդ որում իր հարցազրույցների ժամանակ ինքը անդադար շեշտադրումներ է անում, որ ինչ է նշանակում Արարատը տանք հանգիստ ապրենք, Արցախը տանք հանգիստ ապրենք, սա տանք հանգիստ ապրենք, եւ տանում է նրան, որ այստեղ դավաճանական քայլեր է տեսնում։ Հիմա բոլորիս համար եմ այս հարցը բարձրացնում։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, եթե այս ամեն ինչի վերաբերյալ օրինակ մի մասը ունի մոտեցում, որ իշխանությունը դավաճանական քայլեր է անում, եւ արդար դրա մասին խոսում է ու ասում է, որ ուժային կառույցները այդ թվում ԱԱՑ-ն պարտադիր պետք է արձագանքի, եւ եթե դավաճանություն է, ուրեմն պետք է անձը ձերբակալվի։ Հիմա եթե որևէ մեկը դրա մասին բարձրացնում է, նշանակում է, որ դուք եք կոչ անում, որ իշխանությունը զավթեն։ Այնինչ սա ազատ խոսք է, սա քննադատություն է, ինչի մասին Միքայել Սրբազանը նաև հայտնեց եւ հայտնել է միշտ, եւ իր խոսքում ասում է, որ պատերազմական ժամանակից դեռևս դրա մասին ասում է։ Հիմա եկեք նորից փորձեմ ավելի մատչելի ասեմ, որպեսզի մեր հանրությունները եւս հասկանան։ Տեսեք, եթե 2020 թվականից սկսած Միքայել Սրբազանը նույն բանի մասին խոսում է։ Եթե խոսեց 20 թվականին, 21, 22, 23, 24, 25, հիմա պետք է հասկանալ, եթե դու 24-ն ու 25-ը դիտարկել եք կրկնություն, արցածակում ինչի 24-ն ու 25-ն էլ 23-ի կրկնությունը չի, ինչի 23-ն էլ 22-ի կրկնությունը չի, որովհետև բոլորը նույն մտքերն են։ Հիմա այստեղ է հարցը, որ ոնց է ստացվում դատախազություն եւ քննչական մարմին, որ մի անգամ, քանի դեռ վարչապետը չէր թիրախավորել հոգեվորականներին, ձեր մոտ սա նորմալ է, որևէ հանցագործություն չկա։ Հենց թիրախավորեց, միանգամից վերածեց հանցագործության։ Բայց սա էլ եթե մի կողմ թողնենք, տեսեք, պետությունը հանձինս դատախազության պաշտոնապես ասել է, որ այդ կոչերը, ինչ որ դու ասել ես, իր մեջ հանցագործության տարեր չի պարունակում։ Հիմա քաղաքացին դա իմանալով կարող է ազատ շարունակել նույն մոտեցումը, ասել, որ ես քանի որ որևէ հանցագործություն չի պարունակում, նույն ոգով շարունակել։ Եթե դու պետություն դա ասել ես, հակառակը անելու իրավունք չունես, բայց իրենք տեսնում ենք, որ կոնկրետ քաղաքական ենթատեքստ ունեցող իրավիճակ են ստեղծել եւ որոշել են անձին կալանավորել, ինչի մասին նրանք բոլորը քաջատեղյակ էին, որովհետեւ դատական նիստի ժամանակ մեր որևէ հարցի, որևէ իրավական պատասխան հնարավոր չի եղել լսել, բոլորը խուսափում էին, որ ինչ գրած է միջնորդության մեջ գրված է։ Այդ թվում դատախազերից, այդ թվում քննիչից, որովհետեւ Արգամ Դալաքյանն է մասնակցող դատախազը։ Գիտեք խնդիրը ինչու՞մ է, երբ որ մենք մրցակցում ենք դատարանում, ուրեմն իրենք պարտավոր են իրավական հարցերին իրավական պատասխաններ տալ, բայց իրենք ասում են, որ մենք տեղյակ չենք։ Հիմա հարցը առաջանում, ասում ենք, իսկ հնարավոր է, որ դուք ծանոթանաք այդ առաջին քրեական վարույթ չնախաձեռնելու մասին այդ փաստաթղթին եւ նյութերին եւ այլ կարծիք հայտնեք։ Միանգամից ասում են, չէ, հնարավոր չի։ Հիմա հարցը ցակում, ինչի։ Դատավորին ասում են, դու դատավոր ես։ Հետո առաջին հերթին, եթե մենք չասենք, չպահանջես, այս փաստաթղթը տեսնես թե ինչ է, չի ուզում ծանոթանալ։ Այստեղից է եւս մեկ անգամ հաստատվում է, որ որոշումը արդեն կայացված է եւ որևէ կերպ հնարավոր չէ լինելու դա այդ պահին դեպքը։ Չնայած որ իրավական առումով մեր փաստարկները ամենաուժեղագույնն էին, ամեն գործով չի, որ նման փաստարկներ մենք կարողանում ենք ունենալ, իսկ այստեղ այս փաստարկները ըստ էության արդեն
Սա ընդհանուր առմամբ հիմնավոր կասկածի մասով, որը որ կուզենայի անդրադառնայի, ավելի խորը մենք հետագայում նաև դատանի որոշումը ծանոթանալուց հետո այդ հարցին կանդրադառնանք։